Մարդիկ կան, ովքեր էլ բան ու գործ չունեն անելու, մտածում են, որ պահպանակով հնարավոր է վարակվել։ Հարգելիներս, դուք մի հատ խնդրում եմ, էլի YouTube-ում գրեք կամ Google-ում գրեք պահպանակի օգտագործման այլ տարբերակներ, ինչի համար օգտագործվում պահպանակը, պատերազմի դաշտում, կենցաղում, լայվ խաքի վիդեոների մեջ, ինչ ասես կգտնեք, էլի անհավանական բաներ կգտնեք, թե պահպանակը ինչի համար է օգտագործվում։ Վերջտվեք այդ գաղափարին, պահպանակով չեն վարակվում, պահպանակով հարաբերություն ունենալուց դուք չեք կարող վարակվել սեռավարակով, դա ուղղակի հնարավոր չի, եթե իհարկե հաշվի չառնենք միակ եւ գլխավոր պայմանը, եթե այդ պահպանակը ընթացքում չի պատրվել կամ դուրս չի սահել։ Էդ էլ բախտի բանն է, ինչ անես հիմա, մեկը սահքյանց հարաբերությունները միշտ պաշտպանված, մի անգամ պահպանակը ճղվում է ու ինքը մի բուկետ հիվանդություններ է վարակում, դե հիմա։ Են մեկն էլ իկարս պաշտպանվել հարաբերությունները ունեցել, բայց մի հատիկ հիվանդություն է վերցրել կամ չի վերցրել, չնայած տեսականանը տենց չի լինում, էլի եթե դուք ունենում եք առանց պաշտպանվել հարաբերություններ, ինֆեկցիայի վտանգը միշտ կա, դա կարա լինի շատ թեթև ինֆեկցիա, կարա լինի լուրջ ծանր սեռավարակ, բայց վտանգը միշտ ամեն դեպքում։ Պահպանակները կարող են վնասվել, ամեն դեպքում դուք առնելուց ժամկետին ուշադիր եղեք, և ինչպես պահպանել, հա, ամենակարևորը ինքն էլ հպվող, հարվող մակերեսների վրա չլինի, տղեք սիրում են բումաժնիկի մեջ պահպանակը դնել, բումաժնիկի փողերի արանքը, հա, հետ այդ բումաժնիկը տենց անթատ ջեբը դրած, նստում եք, այդ բումաժնիկի վրա պարկում եք, այդ բումաժնիկի վրա, մի խոսքով, դա բերում է նրան, որ կարա պահպանակը վնասվի հիմա, և հարաբերության ժամանակ կարող է ինքը ճղվի։ Եվ ուշադիր եղեք արևի թե ուղիղ ճառագայթների տակ շատ բարձր ջերմաստիճանի պայմաններում չմնա ուղղակի։ Քանզի եթե ուշադիր եղել եք ապտեկաներում, եթե պահպանակների դարակների հանդեպ տենց ուշադիր եք եղել, իրանք մաքսիմալ լույսից հեռու տեղ են պահվում, որովհետև ձևը այդպես։ Շատ հաճախ հարցնում են, թե ինչ ֆիրմայի պահպանակ վերցնեմ, որպեսզի վստահեմ, որ չի ճպվի։ Ասեմ ձեզ որպես բժիշկ և ուսանող տարիներից երկար տարիներ դեղատանը աշխատած մարդ, տենց հասկացություն գոյություն չունի։ Տարբեր մարդիկ էին գալիս, տարբեր ֆիրմաների պահպանակներ են վերցնում, թանկիցել էին գալիս բողոքում, էժանցել էին գալիս բողոքում, բողոքողը միշտ էլ բողոքել է, բայց որ ասեն, թե պահպանակն ինչքան թանկ է, ինքան դուք 100%-ով երաշխավորված եք, որ այն չի ճղվի, ես չեմ ասի, որ նման կապակցվածություն։ Դե հա, ասում են, որ թանկից էժանը չկա, բան չասեցի, եթե ձեր ֆինանսական միջոցները թույլ են տալիս, որ դուք որակով պահպանակ գնեք, ինչ խոս կարող եք որակով պահպանակ գնել, բայց ամեն դեպքում իմացեք, ծայրահեղության պետք չի դա ամեն ինչը հասցնել։